Բարերեկո ձեզ հարգելի հեռուստադիտողներ, ես Արմեն Բարսեղյանն եմ, եթերում է տեսակետ։ Բարերեկո ձեզ հարգելի հեռուստադիտողներ, ես Արմեն Բարսեղյանն եմ, եթերում է տեսակետ հաղորդաշարը, որ ինչպես միշտ լայվ է։ Եվ այսօր մենք վերլուծական կտանենք այս վերջին զարգացումների հետ կապված այսօրվա հաղորդաշարի անունը բաժանիր որ տիրես։ Բայց ամենասկզբից ուզում եմ անդրադառնալ նրան, որ երկար ժամանակ խոսում ենք, որ աշխարհակարգը փոխվում է եւ արդեն իսկ փոխվել է եւ ուզում եմ այսօր մի փոքր զրուցել դրա շուրջ։ Ինչով է փոխվել աշխարհակարգը, մենք տեսնում ենք հիմնականում այն գրոհը, որը տարվում է ամբողջ աշխարհի հանրության հանդեպ գլոբալիստների կողմից։ Այս թեմայի շուրջ ես չեմ ուզնա շատ խորանալ, ուղղակի թափանցիկ կասեմ այն երևույթը, որը կոչվում էր Ջորջ Ֆլոյդ, որի շուրջ ծավալվեցին բավականի մեծ դժգրություններ, այսպես ասենք, բողոքի ակցիաներ ամբողջ աշխարհով, եւ դեռ մինչեւ հիմա էլ գնում են Փարկասո, գոնե այդ թալանը կանգնել է, բայց դեռ այստեղ կամ այնտեղ այդ օջախները դեռ կան բողոքի Black Life Matters եւ Island եւ Island, ես կասեի եւ բոլորն են ասում, որ ոչ թե միայն Black Life Matters, բոլորի կյանքերն են matter, այսինքն բոլորի կյանքերն են կարեւոր, եւ այստեղ հարկավոր չի զուտ շեշտը դնել աֆրոամերիկացիների կամ սևականների կյանքի վրա։ Այս հարցի շուրջ գլոբալիստները մեծ շեշտ դրեցին, ես մի անգամ դրա մասին խոսացել եմ, սա միտված էր Թրամփի վարկանիշը գցելու դեմ եւ այլն եւ այլն, եւ սա շատ վտանգավոր է, որ այն այս երևույթը մի մարդու հանցագործի, որը 9 դատվածություն ունի, բռնաբարություն, կողոպուտ, դրագ եւ այլն, այս մարդուն կարգեցին սրբերի դասին, ոսկեզոծ դագաղով թաղել եւ այլն, ավելի նվաստացուցիչը այն էր, որ տեսանյութեր հայտնվեցին, ինչպես են սպիտակները ծնկի իջնում եւ սևականների կոշիկները պաչում, լպստում, ներողություն խնդրում, չգիտես ինչի համար, եւ գիտակից աֆրոամերիկացիները ելույթներ ունեցան եւ հորդորեցին, ամոթանք տվեցին այդ սպիտակամորթներին, թե դուք ինչի համար եք ներողություն խնդրում, ձեր մեղքը ինչումն է, որ սևական, այսպես ասենք, ներկայացուցիչները այն հանցագործությունները եւ այլն հանցանքների մեջ են թաթախված, ինչի համար եք դուք ներողություն խնդրում այն դեպքում, երբ որ սպիտակները փոլիսներից շատ ավել են տուժում, քան թե սևականները։ Ես ինչի եմ ասում, որ չեմ ուզում խորանալ այդ երևույթի մեջ, սա ավելի խոր արմատներ ունի, սա էլ է վերաբերվում աշխարհակարգի նոր, ինչը ներմուծում են գլոբալիստները, ինչից օգտվում են այսօր այդ նույն գլոբալիստները, COVID-19 հիվանդությունը տարածելու, խուճապ մցնելու, դրա շուրջ նոր կանոններ թելադրելով աշխարհին, դիմակներ, չգիտեմ, սահմանափակումներ եւ այլն, ինչ անդրադառնում է համաշխարհային տնտեսության վրա, եւ շատ-շատ երկրներ դրանից տուժում են։ Հույսով եմ այս իրավիճակից համաշխարհային հանրություն դուրս գա պատվով, այս ամեն ինչը կբացահայտվի, կկարգավորվի եւ ամեն ինչ կմտնի իր հունի մեջ, այսինքն դեմ կառնեն գլոբալիստների այս դավադիր ծրագրերին։ Չխորանալով դրան մեջ, անցնենք նրան, ինչը կոչվում է այսօր մեր տարածաշրջանի, այսպես ասենք, քաղաքականությունը, որը ծավալվում է Ռուսաստանի միջոցով։ Առաջին երևույթը, որի մասին լրում է այսօրվա հայաստանյան իշխանությունները, այսինքն դիվանագիտական կորպուսը, դա այն է, որ Թուրքիան հայտարարել է մրցույթ, որ Թուրքիայից Նախիջևան 82 կիլոմետր գազամուղ է կառուցելու, եւ սրան արձագանք չկա։ Ինչ է նշանակում մրցույթ հայտարարելը։ Դա նշանակում է, որ Թուրքիան պատրաստվում է գազամուխ, եւ գիտեք, էներգետիկ ռեսուրսներ այսօր աշխարհում դա քաղաքական լծակներ են, եւ առայժմ Նախիջևանը ճակերտների մեջ պատկանում է Ադրբեջանին, այնտեղ ծածանվում է Ադրբեջանի դրոշը, բայց այս քայլով Թուրքիան հենց իր դաշնակիցին, իր դուստր, այսպես ասենք, ֆիլիալին հայտ է ներկայացնում Նախիջևանը սեփականացնելու, եւ սա անցնում է, այսպես ասենք, Ռուսաստանի հովանավորության տակ։
Ինչու՞ եմ ես ասում, մեր հայկական դիվանագիտությունը լռում է դրա մասին, սա անթույլատրել է, որովհետև սա ոտնձգություն է այն պայմաններում, որ մենք գիտենք Նախիջևանի պայմանագիրը Ռուսաստանի հետ, որպես հանձնում Ադրբեջանի կառավարությանը, դա այդ պայմանագիրը ավարտվել է, եւ մենք պետք է սկսենք գործընթաց Նախիջևանը վերադարձնելու, դրա փոխարեն Թուրքիան նախա հարցակ է լինում, այսպիսի մրցույթ է հայտարարում եւ նա պատրաստվում է այդ 82 կիլոմետրանոց գազամուղ անցկացնել, մրցույթ է հայտարարում, իհարկե դա կապված է բավականին մեծ ֆինանսական ռեսուրսների հետ, այն պարագայում, երբ որ Թուրքիան հրաժարվել է մեծ մասը Ռուսաստանից գազ ներկրելու, իր սեփական քաղաքականությունն է սկսել վարել, եւ այստեղ պարզ երևում է պանթուրքիզմի ծրագրի առաջ խաղացման։ Ինչեմ ես ասում, Ռուսաստանի աջակցությամբ է սա լինում, Ռուսաստանը, մենք բոլորս էլ գիտենք, որ ավելի շատ աջակցում է Ադրբեջանին, Թուրքիային, քան Հայաստանին, չնայած մեր ղեկավարությունը, մեր կառավարիչը չի օգնում ամենուր շեշտելով, որ Ռուսաստանը մեր ամենահուսալի դաշնակիցն է, ռազմավարական, հետո գործընկերային եւ տարբեր որակումներով հայտարարում են, որ Ռուսաստանը մեր դաշնակիցն է։ Եվ հիմա ես կուզենայի կարդալ մի, այսպես ասենք, հոտված կարծիք, որը հայտնել է ընդամենը օրեր առաջ, մեզ բոլորիս շատ հայտնի Բրեզինսկին, որը եղել է նախագահի խորհրդականը երկար տարիներ, եւ նրա հետ Էդուարդ Աբրահամյանը, մեր քաղաքագետներից լավագույն անձերից մեկը, հարցազրույց է ունեցել իր հետ Հայաստանի շուրջ եւ Ռուսաստանի շուրջ ծավալվող հարցերի հետ, եւ ես կուզենայի մի փոքր ձեզ ծանոթացնել իր կարծիքի հետ, որը կարծում եմ շատ արժեքավոր է, եւ սա այս կարծիքը պետք է ուղեցույց լինի այսօրվա իշխանությունների համար, թե ինչ գործողություններ նրանք պետք է անեն խուսափելու ապագա կոլապսից, որը գալիս է Ռուսաստանից, Թուրքիայից եւ Ադրբեջանից։ Եվ այսպիսով իմիջալոց ասեմ, ցավակցում եմ, մայիսի 26-ին այս անձնավորությունը մահացել է, տարբեր կարծիքներ կան այս անձնավորության շուրջ, թե ինչ քաղաքական գործիչ է, բայց ես համարում եմ նրան փայլուն քաղաքական գործիչ, եւ իր կարծիքը բավականի արժեքավոր է։ Ուրեմն Բրեժինսկին նշել է, որ Ռուսաստանի հանդեպ ամենը դիրքորոշումը ավելի կհստականա, բայց պահպանելով առերևույթ դեկլարատիվ ցանկություն նորմալացնել հարաբերությունները։ Կարծում եմ, սա հասկանալի է, Ամերիկան ամեն դեպքում, ինչքան էլ պատժամիջոցներ դնում է Ռուսաստանի հանդեպ, նա թշնամաբար չի վերաբերում Ռուսաստանին եւ ցանկություն չունի Ռուսաստանը կործանելու։ Նա ողակի ցանկություն ունի նորմալացնել իր հարաբերությունները Ռուսաստանի հետ։ Եվ պատասխանում է Էդուարդ Աբրամյանին, ասելով՝ դուք 10-15 տարի անց չեք ճանաչել Ռուսաստանը, այն 10-15 տարի անց կլինի իր խնդիրների մեջ մխրճված մի մեծ պետություն, առանց որևէ հետաքրության զբաղվելու արտաքին քաղաքական առավել եւս ինտեգրացիոն ծրագրերով Եվրասիայում։ Մեր խնդիրն է, որպեսզի Մոսկվան զբաղված լինի սեփական տարածքում առաջացած խնդիրների լուծմամբ։ Լսեք, ինչ միտք է առաջարկում։ Բոլորն էլ գիտեն, որ Ռուսաստանում հենց իր ներսում բավականի լուրջ խնդիրներ կան, սոցիալ-տնտեսական, քաղաքական հարցերի հետ կապված, եւ նրանք առաջարկում են բաց տեքստով, որ Ռուսաստանը զբաղվի իր անձնական ներքին հարցերով։ Ժերժինսկին Հայաստանի վերաբերալ ասել է, որ այն միակ պետությունն է, որը նվիրված պաշտպանում է Ռուսաստանի ռևիզիոնիստական քաղաքականությունը, հաճախ իր շահերին հակառակ։ Նրա խոսքով Հայաստանը չի գիտակցում իր այդ դիրքորոշման հետևանքները։ ԱՄՆ Հայաստան հարաբերությունների վերաբերյալ քաղաքագետը նշել է, որ հիմա ԱՄՆ-ին Հայաստանը պետք է ներկայանա ոչ թե որպես մի երկիր, որն ունի ահռելի քանակությամբ խնդիրներ, այլ այնպես, թե ինչ օգուտ կարող է ԱՄՆ-ն ունենալ Հայաստանի հետ հարաբերություններում։ Առաջի հայացքից հիմա կարող եք բացականչել, որ տեսեք, Ամերիկան անպայման դիտում է այստեղ Իսրայելը, դա բնական է, դա բնական է, բայց առաջին հերթին նա շեշտում է, թե ինչ օգուտներ էլ կունենա Հայաստանը հարաբերվելով ԱՄՆ-ի հետ։
Այլ կերպ ասած, Հայաստանը պետք է լինի նախաձեռնող և առաջարկներով հանդես գա, այլ ոչ թե սպասի ԱՄՆ-ի առաջարկներին, նման առաջարկներ Վաշինգտոնից էլ չեն լինելու։ Սա բավականի հստակ մեսեջ է, որ ես կուզենայի մեր իշխանությունները ականջալուր լինել։ Փոխանակ մեր վարչապետը մերտ իր հավատարմությունը հայտնի Մոսկվային, դրա հետ մեկտեղ չմոռանալով շեշտել, որ ամենաշատը Իրանից ոչ մեկ ամենաշատը Ամերիկային չի քննադատել, որը ես կարծում կարծողական դիրքորոշում չի մեծ գերտերության նկատմամբ, այսինքն վերլուծումներ անեն և իրենց հետևություններն անեն։ Եվ Ղարաբաղյան հակամարտության վերաբերյալ Բրեժինսկին նշել է, որ այն արագ չի կարգավորվի, քանի որ Ռուսաստանի դիրքերը տարածաշրջանում ուժեղ են։ Տեսեք, լինելով գերտերության ներկայացուցիչ, նա շեշտում է, որ ամեն դեպքում Ռուսաստանը ուժեղ է, իր դիրքերը ուժեղ է այդ տարածաշրջանում, և հնարավոր չի իրեն մի կողմ դնել և հարցը լուծել միակողմանի իօգուտ Հայաստանի։ Ինչ է դրա համար հարկավոր։ Ռուսաստանի դիրքերը, այո, Հայաստանի փորձերը, դիմակայություն իր օգտին դուցել Հայաստանի փորձերը կբախվեն Ռուսաստանի դիմադրությանը։ Տարածաշրջանում վերջնական գերակայության հասնելու համար Մոսկվային պետք է Ադրբեջանը և ոչ թե Հայաստանը։ Սա հստակ, կարծում եմ, բոլորի համար հասկանալի է, նշել է նա։ Ռուսաստանը նույնիսկ իր անկման ընթացքում դեռ վտանգ կներկայացնի ձեր պետությունների համար և այդ թվում Հայաստանի, պետություններ ասելով Արցախը և Հայաստանի նկատի ունի։ Ռազմաբազան նույնիսկ մեկ ակնթարթում կդառնա սպառնալիք, որին պիտի պատրաստ լինել։ Այն Թուրքիայից պաշտպանվելու համար չէ տեղակայված։ Թուրքիայից Հայաստանի նկատմամբ վտանգ չկա, քանզի այդ ամբողջությամբ վերահսկվում և վերահսկվելու է ԱՄՆ-ի կողմից, հատկապես Հայաստանի հանդեպ ոտնձգությունների պարագայում, և դա բազմիցս ապացուցվել է Հայաստանյան նախկին ու ներկա իշխանություններին, նշել է Բրեժինսկին։ Սա ես կարծում եմ շատ արժեքավոր վերլուծական է, մի մարդ, որը արդեն մահացել է, մայիսի 26-ին ընդամենը վերջերս, հավաքցում նորից, բայց սա բավականին հստակ մեսեջ է, թե ինչ ուղղությունով պետք է գնա Հայաստանը, ինչ վախերից պետք է ազատվի և ինչ ուղղություն պետք է բռնի։ Այո, մենք միշտ շեշտում ենք, որ այն կախվածությունը, որը կա Մոսկվայից, դա անթույլատրելի է։ Ինչքան էլ մեր սահմանադրության մեջ գրված լինի, ինչքան էլ այսօրվա կառավարությունը կամ իշխանությունները գոռան և գոչան, որ ազատ անկախ Հայաստան է, դա մենք գիտենք այդպես չէ, մենք գտնվում ենք կիսագաղութային վիճակում և ինքներս ի վիճակի չենք այդ պայմաններում մեր սեփական քաղաքականությունը վարել։ Սկսենք նրանից, որ այսօրվա իշխանությունները երկու տարի անց, արդեն չգիտեմ երրորդ թե չորրորդ անգամ է, նորից այսպես ռուսական բառ օգտագործեն, պերեզագրուսկա են օգտագործում, ինչպես Գորբաչովը ժամանակին, պերեստրոյկայի ժամանակ Ամերիկայի հարաբերություններում այդ բառ օգտագործեց, նույնը Նիկոլ Փաշինյանը նորից պերեզագրուսկա է հայտարարում, այն պայմաններում, երբ որ նախև առաջ նա շնորհավորում են, որ բուժվեց, նա դուրս եկավ աշխարհի ամենամեծ ռեկորդակիրն է, որ ամբողջ ընտանիքով վարակվեց կորոնավիրուսով և 5 օրվա ընթացքում ամբողջ ընտանիքով բուժվեց և հասկանալ է պատճառները, որոնք են։ Այստեղ մի հետաքրքիր դրվակ կա, որ այդ ընթացքում ծավալվեցին բավականի մեծ, այսպես ասենք, գրոհներ, հանձինս Փեսա Միշիկի կողմից բացահայտումներ, այսպես ասած չակերտավոր հարցակումներ, ԲՀԿ-ի հայտարարությունը հանձինս Գագիկ Ծառուկյանի, չնայած նա այս անգամ ինչ-որ քաղաքական նյուխ, այսպես ասենք, օգտագործեց, չասելով, որ նա ասեց, որ 100% պետք է իշխանությունները հրաժարական տան, բայց նա չօգտագործեց Նիկոլ Փաշինյանի անունը։ Այսինքն իրան զադնիկ ցելու տեղ թողեց, որ տեղը գա, ասի ես պարոն Փաշինյան, ես ձեր հրաժարականը չի ուզում, ձեր նախարարները
կործանել են ամբողջ տնտեսությունը, բոլոր ոլորտներում ձախողվել են, ես սովորակի առաջարկել եմ ձեր այդ ամբողջ կազմը փոխել, այսինքն ինքը իր ապահովությունը թողեց, բայց ինչպես միշտ նա երևի ենթարկվի երկրորդ անգամ բամփելուն, ես ինչին կհանրադառնամ, եւ այս պարագայում նա ավելի հատկանշական է, որ հանդիպեց ում Լևոն Տեր-Պետրոսյանին։ Եվ այստեղ են հարցերը առաջանում, միգուցե այդ կորոնովիրուսի բուժողը Լևոն Տեր-Պետրոսյանն էր։ Երևի թե նա խորհուրդ տվեց նախև առաջ, ինչպես գիտենք Լևոն Տեր-Պետրոսյանը եւ նրա բոլոր շարնակող իշխանիկները եղել են Ռուսաստանի հպատակները, եւ առաջի խորհուրդը երևի եղել է այն, որ պարոն Փաշինյան կամ Նիկոլ շուտապույտ բուժվի, դու պարտավոր ես ներկա լինել հունիսի 24-ին Մոսկվայի պարադին, Պուտին պապան կարող է նեղանալ։ Եթե հիշում եք անցած հաղորդաշարի ժամանակ ես ասացի, որ Նիկոլ Փաշինյանը առիթ էր ման գալիս իբրև այդ շքերթին չներկայանալու, չնայած զորախումբը ուղարկում է, բայց իր համար պատրվակ էր Պուտին պապայի կողքը չլինելու, բայց երևի թե Լևոն Տեր-Պետրոսյանի հետ հանդիպումից հետո նրան համոզեցին, որ դա պարտադիր է, որտեղ ցարը կարող է նեղանալ։ Եվ Նիկոլ Փաշինյանը շատ արագ որոշ հանգամանքների ձելնելով, որոնք ես հիմա կթվարկեմ, առաջիներից մեկը երևի հենց դա էր, Ռուսաստանում գտնվելու պարագաներ, որ 24-ին լինի այնտեղ, հաջորդ պարագաները այն էր, ինչ որ ասացի, որ այդ մութ ուժերը համախմբվեցին, ՀՀԴ, ԲՀԿ, ՀՀԿ, Լուսավոր Հայաստան, եւ պահանջը հստակ դրեցին, որ այս իշխանությունները հանձինս Նիկոլ Փաշինյանի պետք է հեռանան, եւ այլն, եւ այլն, եւ Նիկոլ Փաշինյանը այդ վտանգը զգաց։ Եվ իհարկե կորոնովիրուսի հիվանդ լինելու պարագայում նա չէր կարող արդյունավետ նրանց դիմակայել, եւ նա շատ արագով, արագի մեջ բուժվեց։ Ինչ ես շնորհավորում եմ, ցանկանում եմ առողջություն ամբողջ ընտանիքին, սակայն տեսեք, երկու տարվա ընթացքում փոխվում են երեք ուժային կառույցների երեք, այսպես ասած, առանցքային դեմքեր, երեք ոստիկանապետ, երեք ԱԱՑ-ի տնօրեններ, երեք շտաբի պետեր զինված ուժերի։ Դավիթ Տոնոյանը մնում է անփոխարինելի, շատ գոհ ենք դրանից, նա լավ ռազմագետ է, եւ այլն, եւ այլն, սակայն եթե առաջինի, այսպես ասենք, զինված ուժերի շտաբի պետի Օնիկի հետ մենք համաձայն ենք, որ նա լավ ռազմական գործիչ է, նվիրյալ, եւ այլն, ապա երկու այլ անձերի նկատմամբ կան, այսպես ասենք, վերապահումներ։ Ինչու են դրանք կայանում։ Առաջինը վերցնենք ԱԱՑ-ի տնօրեն 29 ամյա Արգիշտի Քյարամյան, որին մենք անդրադարձել ենք շատ-շատ հենց այն ժամանակվանից, երբ որ նա անսպասելիորեն նշանակվեց ՊՎՑ-ի պետ, արդեն պարզվում է այն ժամանակ նա ուներ գնդապետի կոչում։ Եվ սոցցանցերում այսպիսի մի համեմատություն կար, որը շատ տեղին է, բոլորդ գիտեք հայտնի առաջին տիեզերագնաց Յուրի Գագարինին, որը 29 տարեկանում այդ թռիչքը կատարեց, Ռուսաստանի Սովետական Միության հերոսի կոչում ստացավ, եւ նա ընդհանրապես ուներ մայորի կոչում 29 տարեկանում։ Ես չեմ հասկանում այս Քյարամյանը, որը Ամերիկայում, չգիտեմ, հարուստ քերիներ ունի, որ իր հայտարարագրերում միլիոնավոր դոլարների կամ ասենք դրամների կարողություն է գույք է ներկայացնում, եւ այլն, այդ ինչ արժանիքների շնորհիվ է, որ այդքան արագ նա բարձացավ գնդապետի կոչման, եւ ՊՎՑ պետի կարգավիճակից նա ստացավ ԱԱՑ-ի տնօրենի, այսպես ասենք, պաշտոնը։ Նիկոլ Փաշինյանի բնորոշմամբ նա իրեն լավ է ցուցաբերել ՊՎՑ-ում կոռուպցիայի դեմ պայքարելու։ Շատ կներեք, հարգելի իշխանություններ, ԱԱՑ-ի գործառույթը բացարձակ կոռուպցիայով զբաղվելու գործառույթը չի։ Տարբեր ուժային, այսպես ասենք, կառույցներ կան, որոնք պարտավոր են այդ հարցերով զբաղվել։ Այն տասնյակ հազարավոր ոստիկանները, ոստիկանությունը, ՀԿՑ, ՄԿՑ, չգիտեմ, այլ ուժեր, ուրեմն այս գործառույթով պետք է զբաղվի ԱԱՑ-ը։ Բայց ինչու, որտեղ այստեղ պարզ երևում է, որ
արդեն ԱԱԾ-ին այլ գործառույթ չի մնացել։ Ամբողջ կառավարումը տված է ԿԳԲ-ին, չեկիստներին։ Նրանք են կառավարում, այսպես ասենք, Հայաստանի անվտանգության հարցերը։ Մնացելա, որ ԱԱԾ-ի տնօրենը հանձինս երիտասարդ գնդապետ Քյարամյանի զբաղվի, բոլոր գործերը թողի, զբաղվի միայն կոռուպցիոն մեխանիզմներով։ Այստեղ կրկին հարց է ծագում։ Ես ուզում եմ մի, այսպես ասած, մի օկտատերի հայտարարություն ցույց տալ ձեզ սոցցանցերում և կուզենայի դրա շուրջ քննարկել, թե ինչ է դա նշանակում։ Ես խնդրեի այդ հայտարարությունը սոցցանցի, որի հեղինակը Մարինա անունով օկտատեր է, առանց նկարի, ընդհանրապես անունն է դրված, և այսպիսի հայտարարություն է դրել, որ բոլոր նարկոդիլերների հասարակած տան անբարոյականներին ԲՀԿ, ՀՀԿ, ՀՀԴ լուսավոր։ Հայաստանը հայերի տունն է, Փաշինյանը ժողովրդի ընտրյալ վարչապետը, ժողովրդը եղել է ու կլինի միշտ Նիկոլի Կողքին։ Այստեղ ես ուզում եմ կանգ առնել և չեմ ուզում կարդալ վերջինը, համաձայն եմ այդ ամեն ինչի հետ, այդ որակավորման հետ անգամ, այո, ով է մեղավոր, որովհետև Նիկոլ Փաշինյանը ինքը այս բոլոր ուժերին կարգեց որպես ընդդիմություն և սկսեց պայքարել իրենց դեմ։ Ուղղակի ստեղծվեց, այսպես ասենք, հակամարտություն։ Այն բոլոր ուժերը, այն բոլոր կուսակցությունները, այն բոլոր անհատները, քաղաքական գործիչները, ովքեր 20, 25-30 տարի միշտ եղել են ընդդիմություն, անբասիր իրենց, այսպես ասենք, կենսագրությունով, հենց այդ պայքարողների շնորհիվ կատարվեց 18 թվականի հեղափոխությունը, որը կոչվեց Թավշա, այդ բոլոր մարդիկ դրվեցին մի կողմ, նրանք ոչ կառուցողական ընդդիմություն հայտարարվեցին, ոչ ընդգրկվեցին իշխանության մեջ խորհրդականի տեսքով կամ ինչ-որ ինչ-ինչ պաշտոնների տեսքով, ընդդիմություն հրճակվեց հենց այս նույն մարդիկ, ում այսօր համարում են նարկոդիլերներ, չգիտեմ, մարմնավաճառներ եւ այլն, եւ վերջին նախադասությունն է ինձ, որը ավելի ոչ թե հուզում է, այս զայրացնում է, այս օկտատերը ժողովրդի անունից հայտարարում է, որ չփորձեք ոտերի տակ ընկնել, կլինի Նիկոլ Փաշինյանի Կողքին, չթփրտակ առնետներ կսատկացնենք։ Ինչքան կարելի է այս բառապաշարը օգտագործել։ Սա արդեն դառնում է անթույլատրելի։ Տեսեք, անկախ ամեն ինչից առնետներ են, դիլերներ են, ինչեր են, դրանք ամեն մի այդպիսի կուսակցության դեմ ինչ-որ մի առաջնորդ են, մնացածը հետևորդներն են, այսպես ասենք, իրենց հետևորդներն էլ անվանենք զոմբիներ, կամ ինչ-ինչ պատճառներով, իրենց ֆինանսական կամ դիրքերի առումով նրանք հետևում են ԲՀԿ-ին, ԲՀԿ-ին կամ ՀՀԿ-ին, բայց նրանք վերջապես հայեր են, և փոխանակ այդ ամբողջ հանրությունը բերել իմի համերաշխության ինչ-որ մի գաղափար ստեղծել, ավելի խորացվում, կսատկացնենք, կփռենք ասֆալտներին, կծեփենք պատերին, այս ռետորաբանությունը շարունակվում է, և որտեղ մի երկրում, որտեղ ընդհանրապես բնակվում է 2.5 միլիոն բնակչություն։ ԲՀԿ-ն իր կողմից է խոսում, որ ժողովրդը իր կողմից է, ինչը ցույց տվեց ընտրությունները, որ այդպես էլ կա, ամեն դեպքում նա քաղաքականության մեջ զրո է, բայց նա որպես տնտեսագետ կամ բարեգործ, այսպես ասենք, նա ինչ-որ իր հետևորդները ունի։ Եվ տեսեք, սկսել է կոմպրոմատների պատերազմ։ Հրաչ Հակոբյան, Աննա Հակոբյանի եղբայրը, որը չգիտեմ երբանից է սկսել քաղաքականությունով զբաղվել, սկսել է կոմպրոմատներ հայտնաբերել Միշիկ Փեսայի հանդեպ, իր վերաբերյալ պարզվում է գտնվել է հին համակարգիչը Միշիկ Փեսայի, որտեղ հազարավոր, այսպես ասենք, մեխանիզմներ կան կոռուպցիայի, որը վարկաբեկում է։ Դրան հակառակ գտնվում է, ոչ թե գտնվում է, այ մի կոմպրոմատ է սոցցանցերում տպագրվում Գագիկ Ծառուկյանի մասին, որը դատապարտվել է 76 թվականին բռնաբարության, կողոպոտի եւ այլն համար, եւ այստեղ հարց է ծագում. ինչպիսի պայծառաբանություն։ Ուրեմն
սկսած Լևոն Տեր-Պետրոսյանից, Ռոբերտ Քոչարյանից, Սերժիկ Սարգսյանից եւ Նիկոլ Փաշինյանից, իրանք այսօր են իմանում, որ Գագիկ Ծառոկյանը դատապարտված է եղել այսպիսի հոտվածներով։ Նոր իմացաք, չգիտեք մինչեւ հիմա։ Մինչեւ հիմա փառաբանում ենք։ Երբ որ պետք էր բարձրացնում ենք Գագիկ Ծառոկյանին բիզնեսմեն, բարերար, չգիտեմ ինչու ինչեր, մի անգամ բամփեցի գլխին, ճիշտ է, խելքը գլուխը չեկավ, ինչու, որովհետև նա պետք էր իր ֆինանսական ռեսուրսներով նորից շահագործեցին, օգտագործեցին իրեն։ Հիմա երկրորդ փուլն է մտնում Գագիկ Ծառուկյանը, կրկին չհասկանալով եւ օգտագործում է այսպիսի կոմպրոմատ։ Եվ ինչ այսպիսի կոմպրոմատից հետո ինչ եք արելու։ Նորից այդ նույն հոտվածով վերակենդանացնել եք, նորից հին հոտվածով բռնաբարության համար դատել եք իրան, իհարկե ոչ։ Իհարկե ոչ։ Եվ բոլորը խոսում են համերաշխության մասին։ Հստակ ստեղծվել է ազգային բևեր, որտեղ կան փայլուն քաղաքագետներ, նվիրյալ, անբասիր անձնավորություններ, լավ թե վատ առաջարկել են ծրագիր, չեն ներկայացնում ոչ մի կուսակցություն, հայտարարում են, որ դա կուսակցություն չի, այ համախումբ է ազգի նվիրյալների, քաղաքագետների, որոնք առաջարկում են իշխանություններին իրենց ծրագրերը, իշխանությունը քար լռություն, բացարձակ չի անդրադառնում դրան, եւ դրա կողքը ստեղծվում է եւս մի, այսպես ասենք, արարում կազմակերպություն, որի մեջ ներառված են Արման Սաղաթելյան, Արա Պապյանի կարգավիճակի կարգավիճակ ունեցող մարդ, արտակարգ դեսպան Լազոր, Պավլիկ Մանուկյան, հերոս, ազատամարտիկ, եւ տարակուսանքի բերում, որ այս ցանկում մի քանի օկել կան, բայց ամենատարակուսելին Լարիսա Ալավերդյանի արկայությունն է։ Մի անձնավորություն, որը եղել է մարդու պաշտպան Քոչարյանի ժամանակ, Սերժի ժամանակ, ոչ արդյունավետ, եւ ինչով է աչքով աչքի ընկել, որ հեղափոխությունից հետո նա բացեի բաց պաշտպան կանգնեց ոչրագործ Ռոբերտ Քոչարյանին։ Եվ այս մարդիկ այսօր կոչ են անում այս իրենց խմբով, նույն համարա նույն բանն են ասում, բայց ավելի անգույն, ավելի ամբովանդակ ասելով, եկեք համախմբվենք, եկեք սանենք հանուն հայրենիքի, հանուն սոցիալական արդարության եւ այլն, եւ այլն, առանց որևէ ծրագրի, որտեղ չկա ապագաղութացում բար, որտեղ չկա ազգային արժանապատվություն, սահմանադրության փոփոխություն եւ այլն, եւ այլն։ Ինչու եմ ես այսօրվա հաղորդաշարի անունը դրել բաժանի, որ տիրես, որովհետեւ ոնց որ դե սկսվում է նույն գործընթացը։ Եվ դեր սпасելի է, տարբեր տարբեր այսպիսի խմբեր կստեղծվեն, ամեն մեկը, ինչպես ընտրությունների ժամանակ, ամեն մեկը կաշխատի իր, ասենք, ներկայացական խմբով ներկայանալ եւ ինչ որ մի հատված տանել իր կողմ, շեղելով իր ծրագրերին, մեկ այլ ուրիշը իր ծրագրերին, եւ արդեն երբ որ տեսնում ես Հայաստանի կարգավիճակը, այստեղ այս Բժեժինսկու, այս վերլուծականը գալիս է աչքերիդ առաջ, որ Հայաստանը պետք է խելքը ավակի գլուխը։ Մենք ունենք, այո, բազմաթիվ մարտահրավերներ, ունենք 3 թշնամի, այո, բացարձակապես 3 թշնամի՝ Բաքու, Թուրքիա եւ Ռուսաստան։ Եվ միայն մենք կարող ենք այս իրավիճակից դուրս գալ միայն մեր ինքնիշխան կարգավիճակը հաստատելու ժամանակ։ Առանց դրա հնարավոր չի լինի, որովհետև ԿԳԲ-ն, ՉԵԿ-ան, ՉԵԿ-իստները այսօր այդ 5-րդ շարասյունը, որ միշտ օգտագործում են, լիակատար ամբողջ ուժով աշխատում է Հայաստանում։ Մենք տեսանք, ինչ կատարվեց Արցախի հարցում։ Արցախի հարցը ամենախայտառակն էր։ Այն շոուները, որ գնում էին Սամվել Բաբայան, Արայիկ Հարությունյան, իբր դիմակայություն, Սամվել Բաբայանը բացահայտ հայտարարում էր Արայիկ Հարությունյանին կոռուպցիոներ,
թալանող կաշառակեր ընտրություններ են աշայեց կաշառքով, կաշառքներ բաժանելով, վախացնելով, այսօր այդ մարդը Արայք Հարությունյանի ձեռքը սեղմելով կոալիցիա ստեղծեց եւ պաշտոն ստացավ իր կառավարության մեջ։ Այս այն քաղաքականությունն է, որը մենք ասում ենք անթույլատրելի է եւ ղեկավարվում է Ռուսաստանի կողմից։ Ռուսաստանը քայլ առ քայլ գնում է իր նպատակին։ Բայց այն ինչ որ այս իմպաստարի վրա գրված է, քո իրավունքը, your right, մեր պահանջատիրությունը, դրա մասին բացի Բևեռից ոչ մեկ չի խոսում, որը ամենակարևորագույն պահանջն է այսօր ամբողջ հայության առաջ, ոչ թե միայն Հայաստանի, ամբողջ հայության, որովհետև այսօր հարց է դրված ոչ թե այդ 29,000 քառակուսի կիլոմետր պահպանելուն, այ պահպանելու Արցախը, դրա հետ մեկտեղ վերադարձնել Նախիջևանը եւ ինչու ոչ Վուդրո Վիլսոնի իրավարար վճիրը, որը ամենամեծ խաղաքարտն է այսօր հայության ձեռքում։ Բայց, ինչպես տեսնում եք, թե Բևերը երկար ժամանակ դրա մասին խոսում է, թե այստեղ ԱՄՆ-ից, թե Գերմանիայից, թե Ֆրանսիայից այդ կոչերը կան, այդ վերլուծությունները կան, այսօրվա իշխանությունները քար լռություն են պաշտպանում։ Ինչու? Որովհետև նորից ենք ասում, բոլորը տարված են ԿԳԲ-ի ծրագրերով, ԿԳԲ-ն իշխում է այսօր Հայաստանում։ ՀՀԴ-ն, տեսեք, այս հայտարարության մեջ այդ օկտատերի ԲՀԿ-ի, ՀՀԿ-ի կողքը ՀՀԴ-ն էր դրված։ Ինչու՞։ Այո, այստեղ այդ տեղը կա։ Այս հինավոր զուսակցությունը, որը միշտ հարել է սոցիալիստական գաղափարներին, այստեղ էլ դեմոկրատական զուսակցություններին, նա հայտարարում է, որ եթե մեզ դուս գանք, բաուր գնանք, հո ԱՄՆ-ը չենք գնալու։ Լուրջ եք ասում, պարոնայք։ Այսքան տարի, երկար տարիներ, տասնամյակներ նստած էիք Ամերիկայում, բարգավաճում էիք այստեղ, միայն այն գաղափարի շուրջ ցեղասպանության ճանաչման համար, այսօր այդ հարցը արդեն օրակարգից դուրս է եկել, դուք արդեն անելիք չունեք եւ շուռ եք եկել ԵԱՏՄ-ի կողմը։ Շատ պրիմիտիվ քաղաքականություն։ Շատ պրիմիտիվ։ Այո, եթե մեզ դուրս գաք, ուր գնաք, ուրիշ ով ձեզ կընդունի։ Դուք ձեզ հրճակել եք ազգային կուսակցություն, բայց այս 130 տարվա ընթացքում, բացի սոցիալիստական մտկերից եւ գաղափարներից, ազգային ոչ մի բան չտեսանք։ Ես չեմ ուզում այդ թեմայի մեջ թաթախվեմ, խորանամ։ Կարիքը չկա դրա։ Եվ այսօր կոչ է արվում, որ բոլորը համախմբվեն Նիկոլ Փաշինյանի կողքը։ Իսկ հարց է ծագում, Նիկոլ Փաշինյանը ինքը ուզում է, որ իր կողքը համախմբվեն։ Տեսեք, նա ձեռնոցների պես փոխում է Պաշտոնյաներին։ Այո, ուրախ եմ, որ ՊԵԿ նախագահ Դավիթ Անանյանը դուրս եկավ աշխատանքից, հրաժարական տվեց, իհարկե, Նիկոլ Փաշինյանի հորդորով։ Բայց ինչքան կարելի է ուժային կառույցների, այսպես ասած, ղեկավարներին փոխել, դա չի օգնում։ Ինչու? Շատ հասարակ պատճառով, որտեվ ամբողջ ԱԱԾ-ն ենթարկվում է Ռուսաստանին, համակարգը չի փոխվել, պարոնայք։ Ուզում եք շաբաթը մեկ փոխեք ԱԱԾ-ի տնորեն, նա ենթարկվել է Ռուսաստանին։ Նա երբեք այդ ԱԱԾ-ն, որը կոչվում է ազգային անվտանգության ծառայություն, նա ազգային բաներ չունի իր մեջ։ Գործառույթը տվել են ընդամենը կոռուպցիայի դեմ զբաղվելու։ Դա այն ժամանակ կլինի ԱԱՑ, երբ որ մեր սահմանները կպաշտպանեն մեր սահմանապահները, հայ զինվորը, երբ որ մեր օթանավակայանում կլինեն մեր հայ զինվորները, տամոժնիկները, այսպես ասենք, սահմանապահները, եւ այդ ԱԱՑ կոչած կառույցի սաները կլինեն հայկական, այսպես ասած, ուսումնարանի ավարտածները։ Բայց մինչեւ հիմա մեր բոլոր, այսպես ասած, կադրերը գալիս են Ռուսաստանից, որտեղ այդտեղ գնում են ուսումը ստանում են, այնտեղ ինչ-որ մի հատ թուղթ կա ստորագրում են եւ գալիս են Հայաստան։ Եվ այս պայմաններում նորից եմ ասում, ուզում եք շաբաթը մեկ փոխեք ԱԱՑ-ի տնորեն, նա ազգային շահերով տողորված չի լինի։
Շատերի կողմից այսօր հնչում է. Լինենք վարչապետ Փաշինյանի կողքը։ Լինենք, լինենք, եթե պարոն վարչապետը ցանկանում է, բայց նորից եմ ասում, այդ ցանկությունը չի երևում, որովհետև իրենց մոտ այսպիսի մի ինքնավստահ մի կարծիք է ստեղծվել, որ երիտասարդ սերունդը, դե ոչինչ, տեսեք անգամ պարոն Շիրինյանը անդրադառնում է դրան, ասում է, դե ինչ անենք, ոչինչ, որ երիտասարդներ են, այո, սխալներ կանեն, թող սխալվեն, ոչ թե թող սխալվեն, կարևորը լինենք Նիկոլ Փաշինյանի կողքը, այդպես չի լինում, այդ նույն բանն է, ոնց որ ասենք 50 տարեկան ընտանիքի մեջ 50 տարեկան տղամարդուն 15 տարեկան երեխան սկսի ընտանիք կառավարել, ասեն դե լավ, երիտասարդ է, մի հատ իր փորձը փորձին, բայց այդ 50 տարեկան մարդը, որ ամբողջ կյանքը աշխատել է, պահել այդ ընտանիքը, իր փորձը գցել ջուրը եւ ասել ղեկը տանք, թող այս ընտանիքի բյուջեն, քաղաքականությունը, ընկերները, ով պետք է գա, բարեկամությունը, ում հետ պետք է բարեկամություն անի, թող որոշի այդ 15 տարեկան երեխան, պատկերացնու՞մ եք այդ աբսուրդը, կարել է խորուրդ լսել 15 տարեկանից, բայց ղեկավարելը, կարծում եմ, դա սխալ է, սխալ երևույթ է։ Եվ այստեղ է, որ ասում ենք, վերցրեք այդ մարդկանց ձեզ խորհրդական, վերցրեք այն տնտեսագետներին, ովքեր իզորու են, 2 տարի է անունները տալիս ենք, բայց դրա փոխարեն հակառակն է կանում, ավիացիայի մեջ բարձրագույն մասնագետ Հակոբ Ճաղարյանին դուք հեռացնում եք ձեր խորհրդականի կարգավիճակից, բերում եք մի թիթեռնիկ նկարող Տաթևիկ Ռևազյան, որը միջև հիմա Հայաստանում էլ չի, կործանում է ավիացիան, եւ անմեղ սունակի պես ասում է, որ դե երևի 2.5 տարի հետո կկարգավորենք այդ հարցը, լուրջ եք ասում։ Առողջապահության նախարարը, որը այս COVID-19-ի, այս համաճարակի ամենամեծ մեղավորն է, նա մնում է դեռ իր պաշտոնին, Պարետ Ավինյան, որը բացարձակ ոչ բժշկական կրթություն ունի, ոչ գիտեմ ինչ կրթություն ունի, Պարետ եք նշանակել, անհետեթ ինչ-որ հրահանգներ է տալիս, որ ամուսինները իրար կողք մեքենայի մեջ իրանք չունեն նստելու, անգամ դիմակով, տուգանք, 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 տուգանք միջև վերջ, լոզունգ է դարձել, մարդկանց տուգանում եք, լավ եք անում, դիմակների բիզնես է գնում, 80 դրամանոց դիմակներ այսօր վաճառվում է 250 դրամով, եւ պահանջում եք, որ օրեկան 2 անգամ պետք է փոխեն, այդ փողը դուք եք տալիս, այս չքավոր ժողովրդին, որ չի աշխատում, 10,000 դրամ տուգանք եք դնում եւ պարտադրում եք օրեկան ամեն մեկը, ընտանիքը ամեն մեկը 2 դիմակ առնի, որ շուշուտ փոխեն։ Եվ այսօր հայտարարում է պարոն Փաշինյանը, որ այս իրավիճակը շարունակվելու է դեռ 1 տարի։ Ոնց, մի կոմից հայտարարում եք, որ արդեն հասել ենք պիկին, մինչև աշուն կիչնի, կվերանա, աշխարհում վակցինան կլինի, չէ, դուք հայտարարում եք, ձեզ ապահովագրում եք, որ դեռ մինչև 1 տարի այս իրավիճակը կլինի։ Ինչու, որովհետև ձեզ ձեր է տալիս, որ հանգարճ ժողովուրդը այս կոവിഡ്-ից դուրս չգա, ակցիաներ չսկսի, բողոքի ցույցեր չլինեն։ Բոլոր գծերը վառվում են, հարգելիներս։ Ես կարադառնամ այս մի քանի րոպեն ձեր զանգերին, նորից կխնդրեմ, երբ որ միանում եք եթերին, ձեր հեռուստացույցի ձայնը իջեցրեք եւ զրուցեք իմ հետ հեռախոսով։ Լսում եմ ձեզ, դուք եթերում եք։ Հալո։ Այո։ Բարև ձեզ։ Ես արդեն հետ եմ ձողանում։ Լսում եմ։ Լսում եմ։ Արմեն, դու մեզ Ռուսաստանում ես մեղադրում։ Ռուսաստանը եթե չլի, մեկելորը թուրքը վրեց կտով, այսար Հայաստանն կվերացրի։ Արդեն չեմ ուզում ձեզ լսել, որտեղ որեն դուք սկիզբը չլսեցիք հաղորդաշարի և ինչի մասին ես բազմիցս խոսացել եմ, ասել եմ, որ Թուրքիան երբեք Հայաստանի վրա չի հարձակվի, ինչի մասին խոսում է հանգուցյալ ընդամենը մայիսի 26-ին մահացած մի անձնավորություն, Ամերիկայի նախագահի խորհրդականը, որը պարզ տեքստով ասում է, որ Թուրքիան երբեք չի հարձակվել,
այդպիսի բան չկա, միշտ Ամերիկա ամենն պահել է, զսպել է, և երբեք էլ Թուրքիան այդ ոտնձգությունը Հայաստանի հանդեպ չի անի։ Ուշադիր եղեք, այդ պրիմիտիվ բանը, որ Ռուսաստանը չլինի, պարզ ասում է, որ Ռուսաստանի բազան Հայաստանում Թուրքերից պաշտպանվելու համար չի, Ռուսաստանի բազան այնտեղ է Հայաստանի իրավիճակը իր ձեռքի մեջ պահելու համար։ Նորից պրիմիտիվ բաներ եք խոսում, լսում եմ ձեզ, դուք եթերում եք։ Այո, ձեր հեռուստացույցի ձայն, բարի երեկո ձեզ։ Բարոն Պարսեսյան, այո, միայն գիտեի ասել, որ պանդեմիայի բոլոր աշխարհը հիվանդ է, և այդքան հիվանդ կա, այդպիսի մեծ պրոբլեմ է այդ կորոնավայրուսը, ես բժիշկ եմ, դուք չեք տեսնար, որ Եթե դեր ինչեր գործարեք որ ASCII-ը ինչ ծեր վայրսը եւ գործի քոր որ քաղաքականության մեծ քիչ խառնեք ASCII-ը Տիկին, ով էր խոսացել կորոնովիրուսի լավից, վտանգից կամ անվտանգությունից, դուք այդպիսի միտում եք տեսել իմ վերլուծականի մեջ։ Մի քիչ ուշադիր եղեք, ամեն մեկը լսում եք այն, ինչ որ ձեր մասնագիտությանն է վերաբերում, բայց մի քիչ սխալ եք լսել։ Լսում եմ ձեզ, դուք եթերում եք։ Այո։ Դուք ամեն ինչը քննարկեք։ Ինչպես։ Ասում եմ ամեն Մա ձեր հեռախոսը դզեք, արդեն հասկացա, այո, ճիշտ է, ամեն ինչը քննադատում եմ, եւ ես ուզում եմ շեշտել, որ հենց ինքը Նիկոլ Փաշինյանը շնորհակալություն է հայտնել այս քննադատությունների համար։ Եթե չեք կարդացել, ուրեմն ձեր ասպես ասեք, ճիշտ չեք հետևում ընթացքին, հենց Նիկոլ Փաշինյանը շնորհակալություն հայտնել այս բոլոր քննադատությունների համար, որովհետեւ այս քննադատությունները այսպես թե այնպես հասնում են իրեն Եվ նրանք հետևություններ են անում, ուրիշ հարց է, ճիշտ հետևություն անում, թե սխալ, դա արդեն ուրիշ հարց է, բայց այս քննադատությունները պետք է լինեն։ Եվ եթե հանկարծ որևէ մեկը ուզում եք փորձեք պիտակավորել իմ քննադատության համար, որ ես պիցայակեր եմ կամ սերժական եմ կամ լևոնական եմ, ես ձեզ ընդհանրապես ամոթանք կտամ։ Լսում եմ ձեզ, դուք եթերում եք։ Արդեն բարև։ Բարև ձեզ։ Վայ ամեն ջան, քեզ մակարդակը հաղորդի Փաշինյանի, խնդրում եմ։ Փորձ մի քիչ տեղ հասնի իրեն։ Շնորհակալություն։ Լսում եմ ձեզ, դուք եթերում եք։ Ալո, բարի ձեզ։ Բարի ձեզ։ Ուզում եմ այդ Արմենի հետ խոսամ, ասեք մեջտեն է, դավաճանության շարք էր, նա ասեք, իրան խապել ապել, դավայ ապել։ Ես այդպիսի կոչ եմ արել, իրար խփել է պետք, ախար ուշ ականջները քարպինջով լվացեք, միակ խորհուրդը կարող եմ տալ, ամբողջ վերլուծականի ընթացքում ես մի կոչ եմ անում, անթույլատրելի է այս սևերի սպիտակի բաժանելը, անթույլատրելի է պիտակավորել սրան կամ նրան, բազմիցս ասել եմ, ամենամեծ հայհոյողները Նիկոլ Փաշինյանի կողմնակիցներն են, Բավական է մեկը մի բան ասի, մի քննադատական բան, դուք տեսեք, թե ինչ է կատարում, ինչ հայհոյանքներ են հնչում Facebook-ում։ Սա անթույլատրելի է։ Նորից եմ ասում, մի ստեղծեք ձեզ կուրքեր, գնացեք գաղափարի հետևից։ Արմեն Բարսեյանը երբեք իրար խփելու կոչ չի արի և չի էլ անի։ Լսում եմ ձեզ, դուք եթերում եք։ Հալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Արմեն ջան, մենք պետք է հասկանանք, որ այնպեսի տարատար շրջանում ենք ապրում, որ երկու հատ հնարավորություն ունենք։ Ռուսաստանը մեզ բռնապարելու է, թուրքերը մորթելու են։ Մենք երկուսից մեկը պետք է ընտրենք։ Այդ ուրիշ երկ չունենք։ Առաջարկը ձեր ո՞րն է։ Պետք է ամբողջ ազգով մտածենք այդ հարցի շուրջ, որ ճանապարհը ընտրենք։ Բայց հիմա տեսեք, նորից եմ ասում, մեր շնորհակալություն, նորից եմ ասում, մեր ազգի գիտակից հատվածը իրոք քաղաքագետներ ստեղծել են այդ բևեռը եւ ոչ թե 5 կամ 10 հոգի են, այնտեղ 90-ից ավել փայլուն մարդիկ կան, կրթություն, քաղաքական, քաղաքագիտական կրթություն ստացած, որոնք այդ բոլորը այդ բոլոր առաջարկները, այդ լուծումները առաջարկում են, բայց իրենց լսող չկա։
Սա մասին է խոսքը։ Լսում եմ ձեզ, դուք եթերում եք։ Լսում եմ ձեզ։ Ալո։ Այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ո՞նց ես, Արմեն ջան։ Շնորհակալ եմ, հոյակապ։ Քեզ համբերություն։ Ունեմ, այդ համբերությունն ունեմ։ Ավենյանը ավարտել է իրավաբանական համալսարանը։ Էդ է ասում, քեզ տեղյակ պահում։ Իրավաբանական ֆակուլտետը ավարտելը չի նշանակում, որ նա կարա պարետ լինի և բժշկական ինչ-որ սահմանափակումներ մտցնի, դրանով պետք է զբաղվեն մասնագետները։ Տեսեք, այս օրինակը պետք է բերեմ, Վրաստանը մեր սահմանակից պետությունն է, այնտեղ COVID-ը հաղթահարել են։ Երկու անգամ իրենց օգնությունը առաջարկեցին Հայաստանին, նոր երկրորդ անգամից Հայաստանը բարեհաճեց այդ օգնությունը ընդունել։ Բայց մինչև այդ, այդ Թորոսյան Գարդասիլովիչը Վրաստանին մունաթ եկա, որ իրանք իրենց տվյալները կոծկում են, հնարավոր չի, իրանք սուտ են խոսում եւ այլն, հերիք չի դիվանագիտական հարաբերություններն էր հայ-հայեր փչացնում, հլը մի բան էլ մունաթ եկավ իրանց վրա։ Այսինքն իմ ասած նա է, որ ամեն մարդ իր գործով պետք է զբաղվի։ Եվ այստեղ ոչ թե պարետներ հարկավոր, որպես մտրակ, մարդկանց պետք էր ավելի ճիշտ քարոզել, այդ օրինակը ծառայել, ոչ թե մարտի 15-ին հլը ԱՅՈ-ի ոչի քարոզություն տանել, որ այդ պանդեմիան մոլեգնում էր աշխարհում, մեկ հստակ գործողություններ էր պետք անել։ Սրա մասին է խոսքը։ Լսում եմ ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես մի հարց ունեմ, ըստ Վիլսոնի իրավարարի, արդյոք Ջավախք, Արցախ եւ Նախիջևան մտնում են Հայաստանի գազի մեջ։ Տեսեք, այդ քարտեզը այս պաստառի վրա դրված է։ Այո, այդ բոլոր տարածքները մտնում են այդ իրավարար վճռի մեջ։ Մի քիչ ավելի փակագծերը բացեմ, եթե մենք խոսանք մեծ հայկի, Տիգրան Մեծի սահմանների մասին, մենք խոսանք այդ ժամանակ 400 000 քառակուսի մետրի մասին։ Բայց տեսեք, մի շեշտը դնում ենք 164 000 քառակուսի կիլոմետրի վրա, որը հենց գծված է Վուդրո Վիլսոնի իրավարար վճռի քարտեզով, եւ որի տակ ստորագրել են 18 եվրոպական երկրներ։ Եվ նորից եմ ասում, այս հնարավորությունը չօգտագործել, չդիմել այն երկրի, որի նախագան է ստորագրել այդ վճիրը և որը անբեկանելի, անժամկետ է, պարտադիր է կատարման համար, անտեսել այն պայմաններում, որ 100 ամյակն է գալիս այս նոյեմբերի 20-ին, լինելու է այդ պայմանագրի 100 ամյակը, քար լռություն, դրանին անդրադառնալ չկա, անգամ մեր հարգելի պարոն Պապյանը նախաձեռնել է այսպիսի ստորագրահավաք Վուդրո Վիլսոնի արձանը Հայաստանում, Երևանում տեղադրել, դրա փոխարեն քաղաքապետարանը հաստատել է արդեն իսկ 37 միլիոն դրամ, այսինքն 65 միլիոն, թե 70 միլիոն դոլար հատկացնում է գանձի արձանը տեղադրելու Երևանում։ Ինչի մասին խոսանք։ Լսում եմ ձեզ, դուք Երևան եթերում եք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ուրեմն մենք համաձայն ենք եղել փաստորեն 1700 թվերից բռնաբարվել, մորթվել մինչև հիմա, համաձայն ենք, որ ասումա, որ մենք փաստորեն մինչև հիմա համաձայն ենք, որ մեզ ռուսները բռնաբարեն, բանդեն։ Այդպես է դուրս գալիս, ախր մարդիկ զարմանում են, պատմություն չեն կարդացել կամ չեն տեսել, կամ այդ ընթացքին մարդիկ են զանգահարում, ովքեր հաստատ 60-70 անց մարդիկ են կամ 50 անց մարդիկ են, ովքեր գոնե 91 թվականի կալցո օպերացիային, ասենք, ականատես են եղել, ապրիլի 26-ի քարորյային ականատես են եղել, նորից հղում են անում, առանց Ռուսաստան մենք չենք կարա։ Ես ինչ սերա չեմ հասկանում։ Առաջին թշնամին է եղել, կա եւ կլինի, դա մեկ։ Ես նույնիսկ թուրքի հետ ավելի լավ է լեզու գտնել ապրել, քան ռուսի հետ, ժողովուրդ, սովորեք, դա մեկ։
Երկրորդը մեր մեջ ինքան շատ երևի փակագծերի մեջ, ոչ քրիստոնյան, ոչ մուսուլման են, այստեղ է դանդաղ է մարտիկ որտեղից եւ 95% դրա համար էլ մենք այսօր մուժիկն ենք ոտաբոտիկ եւ Գիքորը մեր վարչապետն է եւ Գիքորից հետո ես ուղղակի զարմանում եմ որ դուք այդքանից հետո դեռ այս մնացած Գիքորներին բայց արդեն այստեղ այնտեղ էլ չունեին այստեղ արդեն Մերսեդես են քշում եւ այլն պետությունից պարավները խոպան են եկել փող են առնում ուշքները գնում է Հայաստանի համար ասեմ տոն ստարնեմ գնացեք այդ Գիքորները դրա համար էլ մենք այսօրին ենք մուժիկը միշտ Լևոն Պետրոսյանից բռնած Դեմիրճյանից բռնած բոլորը եղել են իհարկե Դեմիրճյանը քաղաքի փակագծերի մեջ տղա աղել գողավազակ այս մնացածը բոլորը Գիքորներն են եղել քաղաք են եկել յուղն ու մեղրը ուտում են եւ ամեն ինչ մոռացել են Շնորհակալություն, տեսեք, սրա բացատրությունը միակն է, այս ամբողջ ընթացքում 1920 թվականից հետո բոլոր ղեկավարները եւ կառավարիչները, ովքեր եկել են Հայաստանի կառավարության նստել, նրանք եկել են Ռուսաստանի կողմից եւ իրենց իշխանությունը պահպանելու համար բոլոր ժամանակներում նրանք կատարել են Ռուսաստանի կամայականությունը։ Հայտարարությունը վերջի տվյալով վերջի այս ասենք զարգացումների մեջ բոլորը գիտեք Գազպրոմի հետ իբր այդ վերահսկող հանձնաժողովը պետք է քննարկեր բանակցությունների մեջ մտներ Գազպրոմի հետ որ գինը չբարձրացնեն գոնը չբարձրացնեն պարզվեց որ նրանք ամենա ջատակովն են Գազպրոմի եւ նրանք համոզում են այսօր հայ ժողովրդին որ Գազպրոմը պետք է բարձրացնի, թանկացնի գոնե 4.5%-ով։ Որևէտեւ խեղճ Գազպրոմ այնքան տուժվածանա, աշխարհի գները իջել են եւ Հայաստանն է, որ պետք է Գազպրոմի գրպանը լցնի։ Հայաստանի ժողովուրդը այնքան հարուստ է, տնտեսությունը այնքան հարուստ է, որ Գազպրոմին պետք է օգնել։ Եվ դա խոսում է պաշտոնյա, որը այդ հանձնաժողովի նախագահներից մեկն է։ Էլ ինչի մասին խոսանք։ Լսում եմ ձեզ դուք եթերում եք։ Այո։ Այո, լսում եմ։ Ո՞վ եք ասում։ Ես եմ լսում, լսում եմ ձեզ։ Շնորհակալություն։ Հարցս հետևյալն է։ Խնդրեմ։ Խնդրում եմ ձեր կարծիքը նորաստեղ Բևերի Հարապապյանի մի մասնակցությամբ Այդ բևեռում կա Արկադի Վարդանյան։ Այո։ Խնդրում եմ ձեր կարծիքը նրա մասին։ Հիմա Հարապապյանի թե Արկադի Վարդանյանի։ Արկադի Վարդանյանի։ Շնորհակալություն։ Խնդրեմ, շնորհակալություն։ Տեսեք, ես չեմ զնա եզրափակվել երկու անունով, նոր շեշտեցի, որ այդ բևեռում 90-ից ավելի անձնավորություններ կան։ Եվ իհարկե ոչ բոլոր, ասենք նույն մակարդակի քաղաքագետներ են, այնտեղ կա Հայկ Մարտիրոսյան, կոչումով դոկտոր քաղաքագետ, Սորբոն ավարտած, այստեղ Ամերիկայի կրթություն ստացած, Արա Պապյանը, լազոր արտակարգ լազոր դեսպան, իրավաբանության մեջ հասկացող, Վուդրո Վիլսոնի բոլոր իրավարար վճռի այդ փաստաթղթերի ծանոթացած Ինչ վերաբերում է Արկադի Վարդանյանին, Արկադի Վարդանյանը եղել է ընդդիմություն դեռ Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակներից, նա քաղբանտարկյալ է եղել Ռոբերտ Քոչարյանի իշխանավարության տարիներին։ Ես չեմ կարող ասել, որ ասենք նույն մակարդակն է, ասենք Արա Պապյանի հետ կամ Հայկ Մարտիրոսյանի հետ, եւ նորից եմ ասում այդ 90 հոգին, որ կան 90-ից ավել մարդիկ։ Տարբեր մակարդակներին դա չի կարևորը։ Կարևորը այն է, որ նրանք համախմբել են մի գաղափարի շուրջ, որն է դա ազգային գաղափարն է, եւ դնում են այն նշաձողերը, որը այսօր օդի պես հարկավոր են հայ ազգին։ Սա է կարևոր։ Հիմա նույն հարցը կարող եք տալ, ինչ կարծիք եմ Տիգրան Խզմալյանի։ Տիգրան Խզմալյանը ենթադրենք ուղղվածություն ունի, իր կուսակցությունը կոչվում է Եվրոպամետ, ինչ-որ կուսակցություն եվրոպական ուղիով, բայց հարցը նրանում է, որ բոլորը համախմբել են այսօր, ինչպես գաղափարը գնացել է։ Դնենք տարաձայնությունները մի կողմ, համախմբվենք եւ ստեղծենք նորը։ Սա կուսակցություն չի, սա համախումբ է
նվիրյալ մարդկանց, ազգային գաղափարներով տարված և ամեն մեկը իր գիտելիքների և իր ազգասիրության չափերի մեջ իր լուման է դնում այս կառույցի մեջ։ Կառույցը մինչև հիմա բաց է, դեռ նորից եմ ասում, վերջնական հերճակը գիրը չկա, ընդունվում են առաջարկներ, քննարկումներ և այլն։ Եվ հաջորդ հաղորդաշարը կրկին կլինի Բևեռի, որևէ ներկայացուցիչ հետ կլինի քննարկում։ Շնորհակալություն ձեր ուշադրության համար, իմ ժամանակը սպառվեց, բոլոր գծերը վարում են, շնորհակալություն ուշադրության համար, սա իմ վերլուծականն էր, կարող է լինել համաձայն, կարող է չլինել, նորից եմ ասում, ամեն մարդ իրավունքն ունի իր տեսակետը հայտնելու, ինչպես դուք, հետևենք իրադարձություններին և կրկին ցանկանանք, որ ամեն ինչ անարյուն լինի, հարթ ձևով և վերջապես մեր Հայաստանը ընկնի այն հունի վրա, որի մասին մենք երազում ենք։ Շնորհակալություն ձեզ, բարի գիշեր։